Ինչ վերաբերում է աշխատավարձերին և հավելավճարներին։ Պարգևավճարները, մենք գիտեք, որ կառավարության կողմից մենք սահմանված ունեինք որոշակի չափականակ, այն է մեզ տրամադրվող ծախսերի 30% չափով, որը պիտի բաշխվեր մեր աշխատակիցների վրա, նրանց աշխատանքային մոտիվացիան արդյունավետությունը բարձրացնելու համար։ Բայց դրա հետ միասին մենք ունեցել ենք նաև նոր նախարարությունների միավորումներ, ունեցել ենք որոշակի թվականակի պակաս և նոր միջոցների ավելացում, որի արդյունքում մենք այն միջոցները, ինչպես խոստացել էինք, բաշխել ենք ըստ աշխատանքի արդյունավետության և մինչ տարեվերջ մեր նախարարությունը արդեն իսկ տրամադրել է այսպես կոչված 13-րդ աշխատավարձ, այսքանը կարող եմ այս պայդրությամբ ասել, այլ նորություններ այս ուղղությամբ չունեն, բայց տարվա ընթացքում հարցումը, որը ուղղված է եղել նաև մեր նախարարությանը, ամբողջությամբ կպատասխանի, մենք խուսափելու խնդիր չունենք, այնպես չի, որ այդ աշխատավարձը բաշխվել է մի քանի անձանց շրջանակներում, այն բաշխվել է մեր աշխատակիցների շրջանակներում ըստ իրենց կատարած աշխատանքի և արդյունավետության։ Պարոն Մակարյան, սրա մասին բազմիցս բարձրաձայնվել է, ես նաև ձեր չունեցած հարցի իրավունքային առնվ պատասխանում եմ, այն չափն է, որը ստանում են բոլոր նախարարները, դրա մասին մշտապես խոսվել է, 1.5 միլիոն դրամ։